Հայաստանում գործազրկներն այլևս չեն ստանալու 18000 դրամ նպաստ, իսկ երկրի բարձրաստիճան պաշտոնյաներն ու падգամավորները շուտով կարող են ստանալ 100-ից 200%-ով բարձր աշխատավարձ։ Կարծիք կա, որ հատկապես վերջին որոշումը բխում է պետության հեղինակության շահից։ Բարև ձեզ, սա ճանապարհ հաղորդաշարն է եւ այսօր մեր հյուրերն են։ Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը, տնտեսագետ, ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Բարգավաճ Հայաստան Կուսակցության խմբակցության անդամ Միքայել Մելքումյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի օրինաց երկրի կուսակցության խմբակցության քարտուղար, օրինաց երկրի կուսակցության փոխնախագահ Մհեր Շահգելդյան, ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության քարտուղար, Հայաստանի ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Հարամ Մանուկյան, Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի առաջին տեղակալ Արայիկ Պետրոսյան եւ ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյան, բարի երեկո պարոնակ, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար եւ պարոն Պետրոսյան, թերևս սկսենք 18000 դրամից, նախարարը օրեր առաջ կարծեք թե շատ հանգամանալի մեկնաբանեց, թե ինչու է կայացվել նման որոշումը, բայց այդուամենայնիվ խնդրեմ համեցեք, առաջին հայացքից շատ տարօրինակ թվաց, երբ որ հնչեց այդ հայտարարությունը, որ այդ 18000 դրամները այլևս չի վճարվելու, որովհետեւ կարծեք թե նպատակային չեն ծախսվել այս տարիների ընթացքում եւ նախարարությունը պատրաստվում է ավելի արդյունավետ օգտագործել այդ գումարները եւ օգնել գործազրկներին։ Ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Մինչև թեմային անցնել ես կուզեմ նշել, որ մենք զբաղվածության ոլորտում լուրջ բարեփոխումներ ենք ձեռնարկել, զբաղվածության նոր ռազմավարություն կա, օրենքի հայեցակարգ եւ այժմ առաջին թերթում արդեն ազգային ժողովի կողմից հաստատվել անցել է զբաղվածության մասին նոր օրենքը։ Զբաղվածության մասին նոր օրենքով ընդհանրապես զբաղվածության ոլորտի աշխատաշուկայի առաջարկ պահանջարկի կարգավորման առումով նոր մոտեցումներ են որդեգրվել, որոնք կապված են այս տարիների ընթացքում մեր երկրի սոցիալ տեսական կյանքում տեղի ունեցած փոփոխություններով, համաշխարհային տնտեսական ճգնաժամից հետո առաջ եկած իրողություններով, որոնք մեզ մեկ անգամ եւս հուշեցին, որ պետք է այս ոլորտում մասնել շատ ավելի ակտիվ, համարձակ, ճկուն քաղաքականության, ինչին մենք փորձում ենք արձագանքել։ Գործազրկության նպաստների կրճատումը կամ նպաստների վերացումը որպես զբաղվածության կարգավորման ծրագրերից մեկ պետք է դիտարկել ոչ առանձնացված, այլ ամբողջ այս քաղաքականության համատեքստում, որովհետև գործազրկության նպաստների գաղափարախոսության նախագահ անդրադառնալ ինչի համար է տրվում գործազրկության նպաստը, տարբեր երկրներ տարբեր նպատակներով են այն օգտագործում, երկրներ կա, որոնք դա տրամադրում են գործազրկ եղած ժամանակահատվածում ակտիվ աշխատանք փնտրելու ժամանակ իր աշխատավարձի որոշակի փոխհատուցման, նաև իր կենսապահովման։ Մեզ մոտ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի խնդիր չի դրված, որ գործազրկության նպաստը ինքը նաև ապրելու համար միջոց է եւ նաև համարվում է աշխատավարձի փոխհատուցման։ Մենք դա դիտարկում ենք որպես աշխատանք փնտրելու ընթացքում մարդու որոշակի կարիքների բավարարում, ու ճանապարհածախ եւ այլ եւ այլ, այսինքն ակտիվ աշխատանք փնտրելու համար։ Այստեղ շատ բարդ հեռուն գնացող բաներ կա, որովհետեւ վերջի օրերի քննարկումները մեկ անգամ եւս ցույց տվեցին, որ մեզ մոտ շփոթ կա ընդհանրապես նպաստների այս գոյություն ունեցող տարատեսակ նպաստների միջև, որովհետև շատերը գործազրկության նպաստը ուղղակիորեն շփոթում են ընտանեկան նպաստի հետ, որտեղ Հայաստանի Հանրապետությունում այսօր եզակի իրավիճակ է ստեղծվել այն համակարգը ընտանեկան նպաստների, որ գործում Հայաստանի Հանրապետությունում 1990 թվականին աշխարհի ուրիշ ոչ մի երկրում չկա, եւ ինչու է ընտրված այդ տարբերակը, որովհետեւ մենք մինչեւ 1999 թվականը ունեցել ենք մինչեւ 20 առանձին նպաստներ տարբեր սոցիալական խմբերին ուղված, երբ երկրում աղքատություն հասավ մինչեւ 56%-ի, որոշվեց, որ պետք է ոչ թե սոցիալական խմբին աջակցել, այլ ընտանիքին բռնել, հանել այդ վիճակից, եւ այսօր մեզ մոտ կարիքավորությունը գնահատում է այդ համակարգի միջոցով եւ նպաստները հիմնականում ուղղվում է այդ համակարգի միջոցով։ Գործազրկության նպաստը որպես ապրելու միջոց, մենք այստեղ չենք դիտարկում, որովհետեւ նույն գործազրկների մեջ կան շատ բարեկեցիկ ապրող մարդիկ։ Մենք այս 18000-ը գաղտնիք չէ, որ 18000-ը ինքը չի կարող լինել մարդու մեկ ամսվա ապրելու միջոց կամ գոնե աշխատավարձի, չգիտեմ, որոշակի մասի փոխհատուցում։ Հիմա մենք այս նույն նպաստները 18000-ը մենք ամբողջությամբ նպաստը որպես այդպեսին մենք որպես ծրագիր հանում ենք, ինչ դուք ասում եք անարդյունավետ էր եւ այլ հանեցին եւ այլ, այդ անարդյունավետության պատասխանը ես տամ, որտեղ շատ է հնչելու այս զրույցի ընթացքում էլ նաեւ, խոսքը վերաբերում է հետեւյալին, այս նույն ռազմավարությամբ եւ նույն օրենքով
Մի շատ կարևորագույն ցուցանիշ է սահմանում՝ կայուն զբաղվածություն։ Ինչ է նշանակում կայուն զբաղվածություն, այսինքն այն ծրագրեր աշխատաշուկային, որ այսօր պետական կարգավորման ուղղված են, նրանց միջոցով իրականացման աշխատանքի տեղավորված անձը առնվազն 1 տարի ինքը պետք է զբաղված լինի, այսինքն ոչ թե այսօր ծրագիր անում է, մարդ հանձնում է աշխատանքի, մի ամիս հետո նա արդեն նորից գործազուրկ է, այսինքն 1 տարվա ընթացքում նա պետք է մնա աշխատո, այսինքն սա կարող զբաղվածության գործակի բանն է, ցուցանիշն է մեզ համար, եւ մեր ամբողջ այդ ֆինանսական միջոցները մենք այսօր նպատակաուղղելի ենք այն ակտիվ ծրագրին, որոնք պետք է ապահովեն վերջնարդյունքում կայուն զբաղվածություն։ Պարոն Պետրոսյան, շատ կոնկրետ հարց եմ ուզում տալ։ Հիմա մեզ լսում է մի գործազուրկ, որը ստացել է 18000 դրամ այդ նպաստը, այսպես ասել։ Հիմա մենք այդ մարդուն համոզում ենք, որ այդ նպաստը, որ իրենից կտրում ենք, հանուն իր բարեկեցության ենք անում, որտեղ ավելի լավ ծրագիր։ Ինչ է շահելու այդ հարցին կոնկրետ։ Հիմա մենք այդ նույն նպաստը, որը տրամադրվում էր, ընդվորում, ես ասեմ նաև, նպաստների գումարը ամբողջ մեր պետական բյուջեի զբաղվածության ոլորտի բյուջեի 85% ներկազմում, ակտիվ ծրագրերի 15% գործազրկության նպաստների բյուջեն 85%, մենք հիմա այդ գումարը որևէտեղ չենք տեղափոխում, մենք այդ գումարը ուղակի ուղղորդում ենք, տեղափոխում ենք ակտիվ ծրագրեր, նոր ծրագրեր ընդվորում այս օրենքով, նաև նախատեսում են միանգամայն նոր ծրագրեր, որով մենք այդ նույն գործազրկին, եթե նա իրականում ցանկանում է աշխատել, փորձելու ենք, որ այդ նոր ծրագրի միջոցով ուղղակի զբաղված դարձնել։ Ոչ թե նպաստալ, որպեսզի նա 10.5 ամիս ապրի, որտեղ գործակցության նպաստի միջին տևողությունը 10.5 ամիս է կազմել, այլ 3 ամիս մենք իրան էլի 18000 տալու ենք, բայց անունը նպաստ չենք դնելու, նրա էլի ակտիվ աշխատանք փնտրելու համար նոր ծրագիր ա դա, տալու ենք, որպեսզի այդ մարդը մնացած ակտիվ ծրագրերով դառնա կայուն զբաղված։ Սա է այս ամբողջ փոփոխությունների գաղափարախոսությունը։ Շատ բարի, փորձենք հասկանալ այս թեմում որքան են գալիս, պարոն Մարտիրոսյան, ասացեք, խնդրեմ, այսինքն դուք ոգևորված եք պետության այս ծրագրից, թե ոչ։ Պետության այս ծրագրից ոգևորվելու առիթ չեմ տեսնում, որովհետև այսօր ցավոք սրտի պետության մոտ, ոչ թե պետության մոտ, որտեղ մենք ինքներս եւս պետության մաս ենք, այլ իշխանությունների մոտ ամենալավ զբաղվածության ստեղծելը, աշխատատեղ ստեղծելը դա արտագաղթին խթանելն է։ Այդ դրսում գնացեք, աշխատեք, այդ գումարներով բերեք Հայաստան, մենք մեր մոնոպոլիստներին պահենք։ Ամենալավ խթանը այսօր կառավարությունը, իշխանությունը հենց արտագաղթի առումով է կազմակերպում։ Հետևելով պարոն Պետրոսյանի ասացին, որը ընդունում եմ, թե ինչ տրամաբանություն է եղել, այստեղ մեկ այլ հարց էլ առաջ գալի։ Արդյոք այն նպաստը, որ մենք տալիս ենք ընտանեկան կարիքները բավարարելու համար, այնքան է, կամ այն շեմը, որից սկսալ արդեն տալիս ենք ընտանեկան նպաստ, այնքան է, որ ընտանիքին բավարարի, որ դրանից հետո մենք վերցնենք եւ կտրենք այս գործազրկության նպաստը, համարելով իբրև թե որ սա զբաղվածությունը խթանելու նպաստ է։ Իհարկե այդպես չէ, որովհետեւ մեր մոտ աղքատության սանդղակը այնքան է իջել, այնքան է նվազ, կենսապահպանման զամբյուղի կեսն էլ չի կազմում, եւ նմանատիպ ցուցանիշ ընտանիք ունենալով բնականաբար ինքը նաեւ սոցիալապես անապահով վիճակում գտնվելով, նաեւ պարզ է, որ հիմնականում դրան գործազրկներն են, որ այդ նպաստը ստանում են, իրենք բնականաբար այդ 18000-ից եւս որոշակի օգտվում են։ Կարելի է միջամտել նույն հետ կապված։ Ուրեմն ասեմ, նախ որևէ երկրում նպաստ երևույթը չի կարող դառնալ ընտանիքի ընդհանրապես բոլոր կարիքների ապահովման միջոց, որովհետև նա ընդհանրապես որոշակի միջոցների փոխհատուցումն է, որոշակի կարիքների փոխհատուցում է։ Մեր ընտանեկան նպաստների միջին ամսական նպաստը ընտանեկան կազմում է 30000 դրամ մեկ ընտանիքի հաշվով։ Եթե մենք այդ նպաստը այնքան բարձրացնենք, նա այնքան ապախթանիչ աշխատանքի առումով, աշխատելու առումով էֆեկտ կունենա, որ դա ընդհանրապես արդեն մարդուն գվանի, մարդը ասում է իր ամենօրյա կարիքները ամբողջությամբ 100% ապահովում է, նա ուղղակի ցանկություն չի ունենա աշխատելու։ Այդ պարոն Պետրոսյան, ես ձեզ համաձայն չեմ, մեր ժողովրդին խնդրում եմ պորտաբուշ չանվանեք, որովհետեւ ես պորտաբուշ չասեցի, ձեր ասածը հենց դա է նշանակում, մենք պորտաբուճությունը պարոն Պետրոսյան, եթե ես տալիս եմ ընտանեկան նպաստ այնքան, որքան դա, որքան աշխատավարձն է, որը կարող այդ մարդուն տանիքն ապահովի, այդ դեպքում բնականաբար մասին չենք խոսում, ես ապահովման նվազագույն զամբյուղի մասին ենք խոսում, ապահովման մասին չենք, դա ուրիշ թեմա չէ, հենց այս թեմայի մեջ եմ մտնում։ Կենսապահպանման նվազագույն զամբյուղը առանց այդ է, կրկնակի ես նորից եմ նշում, ինքները դա հաստատեցի, կրկնակի ավելի բարձր է, ես ընտանիքի ճոխ ապրելու կամ
Սովորական ապրել մասին չեմ խոսում։ Ընդամենը կենսապահովման նվազագույն զամբյուղի մասին եմ խոսում։ Եվ ցանկացած նպաստ չի կարող ամբողջ կարիքները ընտանիք, եւ պետք էլ չի տենց խնդիր դնել։ Դա շատ վտանգավոր խնդիր է, եթե մենք այս ժողովրդին փորձենք ընտանեկան կամ այլ նպաստով բոլոր կարիքներն ապահովել, ուրեմն մենք շատ սխալ ճանապարհով կգնանք եւ մենք հետո այս նույն իրավ։ Ես ոչ եմ կրկնում, դուք ուզում եք ժողովրդին մի քիչ պորտաբույտի հոգեբանությանը, դրա մասին չի խոսքը։ Մեր ժողովուրդը շատ աշխատասեր, շատ այո, պորտաբույտ ոչ միայն դա, այլ մեր ժողովուրդը ես խնդրում եմ, ես մեր երկու նպաստները կապեմ իրար, նույն է թեմայի շարունակությունը։ Դերեք ես ավարտեմ իմ խոսքը, կշարունակեք։ Մեր հասարակության մեջ նաև էթնո հոգեբանությունը մենք պետք է հաշվի առնենք։ Մեր մոտ որևէ մեկը մեծ սիրով չէ, որ գնում է նմանատիպ գումարներ փորձում է ստանալ։ Իմ մայրը տարիներ շարունակ չի աշխատում, գործազուրկի այլևս, բայց դա չի նշանակում, որ ինքը գնալու է ստանալ, որտեղ իր ընտանիքը ապահոված է։ Եթե մեր քաղաքացին գնացել եւ դա ստանում է, նշանակում է դրա կարիքը ինքը ունի։ Դա մեկ։ Երկրորդ, մենք ուզում ենք սահմանադրությունից դուրս քայլեր կատարենք։ Մեր սահմանադրության մեջ հստակ նշված է հոդված 1-ում, որ Հայաստանի Հանրապետությունը նաև սոցիալական պետություն է։ Այսինքն մենք սոցիալական անմիջականորեն կապ ունենք, բացարձակ կապ չունենք մեկը մյուսի հետ։ Ես հասկանում եմ, իշխանությունների համար ոչ մի բան կապ չունի, ծմերը կապ չունի, որ կրկնակի բարձրացնեն շեմը։ Մենք ասում ենք, ես ես գումարը վերցում եմ, տալիս եմ, որ մարդը գնա աշխատի, այն եմ ասում, ինչ որ դուք եք ասում, այսինքն ես ասում եմ, ոչ թե մարդը նպաստան, դուք ասում եք համ թող նպաստան, ամենի մենք սիրում ենք աշխատանքը, դες չի կարող լինի։ Մենք ասում ենք, տանում ենք աշխատելու, տանում ենք ակտիվ ծրագիր, որ ավելի արագ աշխատանք կունենա։ Շատ բարի, պարոն, ինքը եթե աշխատես, ձգտում է նպաստ։ Մի բան եմ ասում, նույն գործազրկության նպաստ, գործազուրկը ունի որոշակի գործակից բավականին բարձր, որ ինքը կարող է, եթե կարիքավոր է, շատ հանգիստ այդ գործակցով գնա եւ ընտանեկան նպաստի համակարգ հաշվառի։ Այսինքն, եթե այդ մարդը եւ այդ մարդու ընտանիքը կարիքավոր է, ինքը կարողանում է մերեն հիմնական նպաստի ծրագրից օգտվել։ Շատ բարի, հասկանալի է։ Մի վարկյան ես մի ավելացնեմ այստեղ։ Պարոն Պետրոսյան, Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը արդեն դարձել է 45,000 դրամ, միջով այդ 32,500 դրամ է։ Այսինքն նշանակում է, եթե մարդը որևէ տեղ աշխատում է, ինքը ավտոմատ կերպով ըստ էության դուրս է գալիս այդ սանդղակից, ընտանեկան նպաստի համակարգից։ Եթե չի, այդպես այդ համակարգը մի քիչ բարդ համակարգ է, համակարգը։ Գիտեմ, շատ բարդանում եմ Հայաստանի գազարը, բարդացված է նույնիսկ ոչակ ստանալը, որից յուրաքանչյուրը պետք է ունենա առնվազն 30-32,000 դրամի եկամուտ, 5 անգամ 32,150, ոչ թե 45 համակարգը։ Շատ ավելի ազնիվ կլիներ, որպեսզի կարողանան խոսել։ Կառավարությունը շատ ավելի ազնիվ կլիներ, եթե ասեր, սիրելի քաղաքացիներ, ես ստվերից գումար չեմ կարողանում հավաքել, ես փոքրու միջին բիզնեսը խեղդում եմ, մարդիկ չեն կարողանում աշխատել, ես ամեն ինչ մոնոպոլիաների եմ ուղարկում եւ հարկերը չեմ հավաքում։ Չէ, չեմ առաջարկում, իվարկյան, դրա համար, քանի որ ես գումար չունեմ, ստիպված սոցիալական ծրագրերից անընդհատ ես հնարավորինս փորձում եմ փող պահել։ Չեմ պահում։ Ձեր այդ հարցին Պարոն Պետրոսյան չի կարող պատասխանել, որովհետեւ իր գերատեսչության իրավասիրությունը։ Ես կարող եմ պատասխանել, որ մենք կոալիցիան կառավարության ներկայացուցիչ պատասխան։ Պարոն Մելքումյան, ձեր տեսակետը այս որոշման։ Ուրեմն ես ասեմ, որ Պարոն Մարտիրոսյանի ներկայացրած տեսակետից իհարկե մենք հիմա շատ լոկալ խնդիր ենք քննարկում, բայց մի պահ պետք է մենք գնանք սոցիալական եւ տնտեսական զարգացման ինչ մոդել է մեր հանրապետությունում իրականացվում, որովհետեւ այդ ինչից պարզվեց իմ մոտ օրինակ հարց առաջանում, այդ ինչի հենց հիմա որոշեցին այդ գործազրկության պասիվ քաղաքականությունը կամ զբաղվածության փոխարինել ակտիվով, արդյոք սա պահն էր եւ ո՞նց հայտնաբերվեց դա։ Այսինքն դա ինչ որ հայտնաբերվել է, թե մի քանի տարի դրա մասին քննարկել են եւ այլն, ու այդ պահը արձանագրել են հիմա։ Մի պահ ես ուզում եմ ընդմիջեմ, ասեմ, որ դուք հիշում եք, որ մի 10-15 տարի առաջ Շվեդիան, օրինակ, եվրոպական երկրների մեջ համարվում էր ամենասոցիալական բարձր հենք ունեցող, վարկանիշ ունեցող երկիրը, հետագայում դա իջավ այդ վարկանիշը, ինչի՞, որովհետեւ ուրեմն հարկերը այնքան բարձրացրեցին, որ սոցիալական ծրագրերը ավելի ակտիվ իրականացնեն, այդու նպաստները տան ավելի մեծ ծավալը, գիտեք, որ բավականին հետամնաց երկրներից գնում էին այդ տիպի երկրներ, եւ հետո դա հանգեցրեց նրան, որ նա բավականին տնտեսական անկում ունեցավ։ Այսինքն, այո, այսինքն ճոճանակային, այսպես կոչված էֆեկտի քաղաքականությունը, որ դու սոցիալական ծրագրեր պետք է իրականացնես, իհարկե տնտեսական զարգացման հաշվին կամ աճի հաշվին, հետագայում ինքը փուլ ունի, ցիկլեր ունի, ժամանակներ ունի, հետո դա սպառվում է եւ նոր ցիկլ է սկսում։ Ցավոք սրտի, այդ տնտեսագիտության մեջ այդ ցիկլերի տեսությունը
հնարավոր չի, որ կառավարությունը ճիշտ կանխատեսեն, որտեղ արտաքին ռիսկեր կա եւ այլ եւ այլ։ Հիմա անցնենք շատ կոնկրետ հարցի։ Ես այսօր բյուջետային քննարկումների ժամանակ սոցիալական ապահովության նախարարին ես հարց ուղղեցի։ Ասացի հարգարժան նախարար, հիմա դուք 18000 դրամները վերցնում եք, այս պայմաններով եթե չեմ սխալվում 9100 մոտ շուրջ, այո, ստացող կա, այդքան ստացող կա, եւ ինչ երաշխիքներ կա, որ այդ գործազրկության նպաստը դուք, ուրեմն իջիկ դարձրեցիք, իրականացնելու եք ակտիվ ծրագրեր, այս ինչն է դա, այցելություններ գործատուներին, այդ ծախսերը, երկրորդ փոխհատուցումներ գործատուներին, երիտասարդներին պրակտիկայի համար ուրեմն փոխհատուցումներ, վերապատրաստումներ եւ այլն, չէ՞ որ այո, ինքնազբաղվածության, չէ՞ որ այդ վերապատրաստումները եղել են նաեւ միջա այդ, եւ այդ վերապատրաստումների որակը այնքան վստահություն չի ներշնչում։ Եվ եթե մենք փորձենք տեսնենք, թե այդ վերապատրաստումների կազմակերպման վրա ինչ գումարներ են ծախսում, անհնար է, որ դու շուկայական ճիշտ վերապատրաստում անցկացնելուց 10 անգամ քիչ վճարես եւ համաժեք։ Դուրս է գալի, այս թիմի համատասուն կա, չէ՞, որ մարդիկ, որ վերանորոգում են այս տները, ասում են, կամ լավը պետք է անես, կամ եթե միջին կամ միջին ծածրես անում, դա կորած փող է։ Նույնը սա է, մենք բերում ենք։ Իսկ չէ՞ որ այդ 18000 դրամները ոնց էլ լինի չլինի, մարդը ինքը տնորինում է եւ ամբողջությամբ սպառվելու են։ Այսինքն ինքը 3 ամսվա ընթացքում հարկերի տեսքով հետ է գալու, իսկ հիմա մենք վերցնում ենք այդ 18000-ները, կենտրոնացնում ենք ինչ-որ մի վերապատրաստումների կամ մի շարք, հետո մենք կտեսնենք, մի տարի հետո, երկու տարի հետո կպարզի, որ այս պրակտիկան այն էֆեկտը չի տվել, եւ այս քայլերը պետությունը պետք է աստիճանական աներ։ Այ երբ որ մենք համոզված լինեինք, որ մենք պետք է արդյունավետ կարող ենք արդյունավետ աշխատատեղեր ստեղծել, կարող ենք արդյունավետ ակտիվ զբաղվածության գործիքներ կիրառելով այս գործազրկներին համապատասխան տեղերում տեղաբաշխեինք, ես կասեի այո, այս տիպի բաները կտրելով վիրահատական միջամտություններով անհնար է իրականացնելը։ Եվ ընդհանրապես, երբ որ խոս գնաց գործազրկության խնդիրների մասին, ես պետք է ասեմ հետևյալը, ես այդ հարցը այսօր տվեցի։ Տեսեք, աշխատատեղերի հետ է կապված առաջի հերթին։ Մեզանում մենք նայում ենք, տեսնենք թե ինչ օրենքներ են գործում, պարոն Պետրոսյան, ես ձեզ վաղուց եմ ճանաչում, հարգում եմ, բայց հետևյալը ասեմ, հունվարի 1-ից գործում է տնտեսվարողների համար շատ հետարքիր մի օրենսդրական, ուրեմն ակտ։ Դա այն է, որ եթե գործատուն նոր աշխատատեղեր է ստեղծում, այդ նոր աշխատատեղերի վրա ծախսված գումարները, այդ թվում աշխատավարձը եւ նրանց հավասարեցված գումարները կարող են շահութարքի 30%-ի չափով նվազեցնել շահութարքի մակարդակը, բայց ոչ ավելին, քան շահութարքի 30%-ը։ Եվ ի՞նչ է պարզվում։ Հունվարի 1-ից միջև գործում է, որևէ մի գործատու չի դիմել այս հարցով կառավարությանը, որպեսզի այդ արտոնությունից օգտվի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք լուրջ խնդիր ունենք աշխատատեղերի որակի բովանդակության հետ կապված։ Որն է սա։ Ես սրա մասին բազմիցս ասել եմ, նորից եմ կրկնում։ Եթե 2003-4-5 թվերին եւ այլն երկնիշ տնտեսական աճ ունեինք եւ որակավորում չպահանջող մեկ աշխատատեղի ամենաբանվորական որակ չպահանջող 3000 դրամ էր միջինը կամ 4000 դրամ, այսօր այլևս այդ 3 կամ 4000 դրամով մարդիկ ի վիճակի չեն աշխատելու, որովհետեւ գնաճի պայմանները, մենք 4 տարվա ընթացքում 42% գնաճ ունենք վերջի 4 տարվա ընթացքում։ Այսինքն ինքը աշխատատեղի բովանդակություն եւ իմաստը տրանսֆորմացվել է եւ շահութաբերությունը տնտեսվարողներին ընկնելով, այլևս ես համարում եմ դա ոչ արդյունավետ գործնեություն, եթե դուք տեսնեք, այդ կարծեմ 2-3 միլիարդ դրամ է, եթե չեմ սխալվում։ Այսինքն մենք չենք կարող, եկեք ճիշտ համակողմանի վերլուծություն կատարի կառավարության մեր համապատասխան ստորաբաժանումը սոցիալական եւ աշխատական։ Ես մնում եմ իմ տեսակետի ներողություն։ Ես մնում եմ իմ տեսակետին, որ 18000 նպաստները պետք է ուրեմն վերացնել կամ շրջանառությունից հանել աստիճանաբար, երբ որ մենք կապացուցեինք մեր գործազրկներին կամ ապագա գործազրկ կամ այդ ռիսկային ուրեմն խավերին, որ մենք այո, վերապատրաստման եւ ակտիվ գործիքներով նրանք որոշակի երաշխիքներով, չեմ ասում 100%-ով, գոնե 70-80%-ով, այս դեպքում ես կարծում եմ պետք դա որոշակի, բայց միանգամից վերցնել, կտրել, դա կարծում եմ տեղին չէ։ Շատ բարի, վերջնական արդյունքում ասեմ, ես երկու բառով արձագանքեմ, կտրեմ։ Պարոն ենթեք բոլորին։ Պարոն մեր մենք դի խոսենք, նոր խոսենք։ Ես արձագանքում ունեմ, որտեղ բոլորը կան ասեցի մյուսները հասցնել։ Որ կառավարության տեսակետը ներկայացնելու, ոնց որ ես պիտի ներկայացնեմ, ինչքան հասկացա։ Համաձայն եմ, այդ նույն մտահոգությունը բարձր որակյալ աշխատատեղերի խնդիրը Հայաստանում իրոք կա, եւ պատահական չի, որ կառավարության եւ 13-17 թվականի գործնեության ծրագրում 100000 նոր աշխատատեղերի եւ հեռանկարային զարգացման ծրագրում 157000 նոր աշխատատեղ, գլխավոր նպատակը բարձր արտադրողական աշխատատեղերի ստեղծումն է։ Այսինքն այսօր մենք որ քննարկում ենք այս խնդիրը զբաղվածության ապահովման եւ այլ, եւ ես ներկայացնում եմ սոցիալական պաշտպանության ոլորտի առումով, այն չի նշանակում, թե
Զբաղացան խնդիրը սոցիալական պաշտպանության խնդիրն է։ Առաջին հերթին իհարկե աշխատատեղերի ստեղծումն է, որը կառավարության գերակա եւ առաջնահերթ ուղղություններից մեկն է։ Ճիշտ եք ասում, բայց մեկ նախադասություն։ Հիմի եթե մենք փորձենք կասկածի, ենթարկել ամեն ինչ։ Ես միանգամից կասկածի եմ ենթարկում, որովհետեւ կառավարության միջնաժամկետ ծրագրով 11-13 թվականների։ Միայն այդ բանն եմ ասում։ Ուրեմն նախատեսված էր, որ 13 թվականի վերջում, ասենք հիմա, պետք է ստեղծվեր 50,000 փոքր միջին նորը ձեռնարկություն եւ 75,000 նոր աշխատանք։ Ես 13-17 թվականի մասին եմ ասում։ 11-13 13-17 արդեն ավարտվում է։ Ես ասենք լավ ժամանակների կասկածներից մի զարմացեք, որովհետեւ բուհերի վարձավճարները թանկացնելուց ասում են այսօր թանկ վճարեք, որ 10 տարի հետո մենք ձեզ տանք որակյալ կրթություն, եւ ասում են եկեք տրանսպորտի գինը թանկացնենք, գուցե մի օր դուք արժանապատիվ տրանսպորտով երթվեք։ Դրա համար հիմա կարծում եմ զարմանալ պետք չի, որ մենք ասում ենք իսկ կլինեն այդ աշխատատեղերը, թե չեն լինի։ Ի վերջո, երբ որ այս նպաստը կրճատվի, պարոնական, խնդրում եմ ձեր տեսակետը։ Շնորհակալ եմ։ Ուրեմն Հայաստանի ֆինանսական վիճակը իսկ առավելության շնորհիվ խայտառակ վիճակ է, որովհետև բոլոր այն սպասելիքները, որ սպասվում էր Եվրոպայից մի քանի միլիարդ ներմուծ ինյեկցիա չի լինելու, ռուսները ոչ միայն չեն տալիս վարկեր, այլ եղած պարտքերն են շատ արագ ուզում արել, մասնավորապես գազի հետ կապված, արդեն մոտ 320 միլիոն դոլար պարտք ունենք, որ պետք է մուծենք, եւ իշխանությունը բնականաբար իջել է ներքևի խավին քերթելու, բնականաբար ուսուցիչների կրճատում կլինի, բնականաբար տրանսպորտի թանկացում պետք է փորձեն, բնականաբար քաղցարարողների վիճակը, բնականաբար գործազրույցների վիճակը, եւ այն ինչ որ իրանք ասում են, քամի է։ Առանց բացառության ակտիվ նոր ծրագրեր չկա ոչ մի բան։ Այս 9 ամսվա ընթացքում կառավարության բյուջեն 78 միլիարդ դրամով դիֆիցիտ ունի, չի հավաքվում։ Չի հավաքվում եւ չի կարող հավաքվել։ Ումից հավաքեն, երբ ումից պետք է հավաքեն, այդ մարդը լքում է Հայաստանը։ Ուրեմն այսօրվա տվյալով եմ ասում, 122,000 մարդ կառավարական պաշտոնական թիմի Հայաստանը լքել է։ 160,000 մարդ 9 ամսվա տվյալներով, ռուսական տվյալներն են օֆիցիալ, 160,000 հայաստանցի են լքել։ Մեր փոքր միջին բիզնեսը պաշտոնական թվերով 20% սպառվել է մեկ տարվա ընթացքում։ 41% անկում է փոքր միջին եւ մի քիչ ղեր փոքր բիզնեսի բնակավը, 41% անկում։ Դա նշանակում է հարյուրներով, հազարներով փակվում են այդ կրպակները, փոքր ձեռնարկատերերը կամ դուրս են գալիս։ Հայաստանից դուրս է գալիս եւ մարդկային ռեսուրսը, եւ ֆինանսական ռեսուրսը։ Հայաստանը այսօր աշխարհում գրավում է գումարի արտահանման առումով առաջին տեղից մեկը, շնչին մոտավորապես տարեկան $500։ Սա նշանակում է Հայաստանը այլևս ներքին ռեսուրս բյուջե լցնելու եւ աշխատավարձ տալու նպաստ առավելելու տալու չունի, չկա այդպիսի միջոց։ Սպառվում է ամբողջ միջոցներ խայտառակ վիճակով։ Մի թիվ ասեմ, որ արդեն ռեալ է եւ կրկին պաշտոնական թիվ է։ Հայաստանում կա այնքան թոշակառու, որքան թոշակի համար սոպտս նպաստը վճարող։ Այսինքն ստացվում է յուրաքանչյուր աշխատող այսօր ոչ միայն ինքն իրեն ու իր ընտանիքին պետք է պահի, այլև մեկական թոշակառու։ Սա կոլապսի հարաբերակցության է մոտենում, երբ որ երկիրը այլևս չի կարող պահել իր թոշակառուին, իր նպաստառուին, իր ուսուցչին, իր զինվորին։ Եվ սա պարզ քաղաքականության արդյունք է, իրենց թույլ, անգրագետ, ոչ նպատակային քաղաքականության արդյունք։ Ես թվեր եմ բերել, թե քանի անգամ է փոխվել հարկային քաղաքականությունը։ Օրենք կա, որ 5 տարվա ընթացքում 150 անգամ փոխվել է շաութահարկը, եկամտահարկը, տուրքերը, ստուգումների մասին օրենքը, բոլորը միասին 5 տարվա ընթացքում մոտավորապես 300 անգամ փոխվել է։ Որևէ հաշվապահ, որևէ բիզնեսմեն, որևէ կրպակավաճառ չի կարող դիմանալ այս հարվածներին, որ կառավարությունը տալիս է։ Որևէ ֆենոմենալ հաշվապահ չի կարող 5-6 տարվա ընթացքում 60 անգամ փոփոխության ենթարկված հարկային օրենսդրության մասին եմ ասում։ Հետևի դրան չկա հարկային քաղաքականություն որպես այդպես, որպես կոնցեպտ, որ ուզում ես քաղաքացուց դրան վաստակես, որ քո բյուջեն լցնես եւ զինվորի թոշակառույց պայծ, չկա այդպես բան։ Այսինքն սա խայտառակ քաղաքական արդյունք, իրականացված քաղաքականության արդյունք է։ Այսքան պարոն Մարոկյան, ըստ ձեզ 18,000-ը մեծ սցենարի ընդհանուր։ Ուրեմն ես ձեզ ասեմ, թե ինչ է տեղի ունենում։ 18,000 իրենց համար էլ կոպեկ հավաքում են իբր ուրիշ տեղ են։ Գիտեք ինչի չին Բոստան մեջ ժողովուրդը։ Ես ձեզ թիվ ասեմ, այսօրվա հրապարակված թիվը միայն Ռուսաստանից, միայն 9 ամսվա ընթացքում Հայաստան տրանսֆերտով պաշտոնապես ոչ գերբանով վերածվող մտել է $1 միլիարդ։
Այսինքն Ռուսաստանում ապրող մեր բարեկամներն ու արևանների ընկերները պահում են Հայաստանը։ Եթե Ռուսաստան խոպան գնացած մարդը Հայաստան փող չուարկի, մի ամսում կառավարություն կձախողի, կոչնչանա ընդհանրապես եւ Հայաստանը սովի կմատնվի։ 1 միլիարդ դոլար, որը կազմում է մեր տրանսֆերտների 85%-ը, բայց դա կրկնում եմ, դա քաշ փողը չէ, որով ես ինքնաթիռն ստաց, հորեղբորս տղայի փողը բերում եմ, հանձնում եմ իր կնոջը կամ բարեկամին։ Սա միայն բանկերով, միայն այն կառույցներով, որոնք գրանցում են այնտեղ փող ստացել, տոկոսմուծեց այսեղ ստացան։ 1 միլիարդ, այսինքն մեր գումարները, որ մուծվում են Հայաստանի պահելու համար, մոտավորապես adekvat են համաչափին բյուջեի։ Այս է, սա խայտառակ տնտեսական վիճակ է եւ ավելի վատանալու, ավելի վատանալու։ Ես երեկ եմ ասել ֆինանսների նախարարին, անգամ իրենք իրենց հուլիսի խոստացածը, որ աշխատավարձ պետք է բա, չեն կարողանալու։ Այս վիճակով 78 միլիարդ դրամ, պաշտոնական թիվ եմ ասում, դիֆիցիտ։ Չեն հավաքում, որտեղ այս մարդիկ փող տվողին քշում են Հայաստանից։ Քշում են առանց գունավորելու, առանց զարթայելու։ Սա արտագաղթ է, կազմակերպված արտագաղթ։ Նայեք հերոստատեվությամբ ինչպես են գովազդում այն ծառայություններին, որոնք տանում են մարդկանց Հայաստանից դուրս։ Օրը 1000 հոգի։ Դուք մի շատ տխուր կանխատեսում արեցիք օրերս ազգային ժողովում, որ Հրանուշ Հակոբյանը շուտով դառնալու է համայն հայության նախարար։ Այո, եթե Պարոն Շահգելդյան, եթե օրը 1000 հոգի Հայաստանը լինի, ցավում եմ իշխող խոսակցության ներկայացուցիչները հրաժարվեցին այս քննարկմանը մասնակցելուց, պատճառաբանելով, որ ավելի կարևոր գործեր կան, մասնավորապես բյուջեի քննարկումը, որը ուղղակի անհնար է, որովհետև ես մեկ դրամ չեմ ճանաչում, պիտի լինի, որովհետև կարծում եմ դեղյակ եք ձեր կոալիցիոն գործընկերների տեսակետներին, եւ եթե հնարավոր է ներկայացնեք, ինչ է ուզում սրանով անել մեր պետությունը եւ ինչ է շահելու արդյունքում քաղաքացին։ Գիտեք, ինքը խնդիրը բավականաչափ բարդ է եւ դրա մասին մենք նաեւ խոսել ենք։ Եթե խնդիրը վերաբերվում է զբաղվածության քաղաքականության, այստեղ երկու մաս մենք պետք է կարողանանք հասկանալ։ Խնդիրը համար առաջին զբաղվածության քաղաքականության մոտեցումների փոփոխությունները կամ ծրագրերի իրականացումը, այդ թվում վերապատրաստման ծրագրերի, որը շատ կարևոր են, ինչպիսի էֆեկտիվություն կունենան, ինչպես կաշխատեն, ինչպես հնարավոր կլինի կանխատեսել, թե որքանով կարողանանք վերապատրաստել մարդկանց, որոնք պատրաստ կլինեն ուրեմն աշխատել, սա իհարկե ժամանակը ցույց կտա եւ մենք կնայենք։ Երկրորդ հիմնախնդիրը, որի վրա նաեւ իմ ելույթի ժամանակ ես ուշադրություն դարձրեցի, դա այդ 18,000-ների խնդիրն էր, որը վերաբերվում է մասնավորապես գործազրուկներին։ Այստեղ կա իհարկե հիմնահարց, որ մի շարք դեպքերում նպաստները ստացել են նաև մարդիկ, որոնք չպետք է ստանային, սոցիալական այդպիսի դիճակում չեն։ Սա հասկանալի եւ այս դեպքում մենք պետք է կարողանանք հասկանալ, իսկ ինչպիսի ֆիլտրեր պետք է դրվի։ Առաջին հիմնահարցը, որ պետք է կարողանանք դնել, որոնք են այդ ֆիլտրերը։ Երկրորդ խնդիրը, որը կա, սակայն կան մարդիկ, որոնք պետք է ստանան եւ նրանք ստանում են, այսինքն նրանք լիովին համապատասխանում են այս իրավիճակին։ Եվ այստեղ մեր մոտեցումներ եւ դա այդ խնդիրներ մենք բարձրացրեցինք, իսկ ինչպիսի կոմպենսացիոն մեխանիզմներ կարելի է ստեղծել, որովհետեւ հասկանալի է, որ մի մասը վերապատրաստմանը կգնա, հա, աշխատատեղերի ընտրությանը, գործատուների հետ աշխատանքին, սա շատ կարևոր է, եւ այստեղ օրինակ բերվեց սկանդինավյան երկրները, այնտեղ վերապատրաստման ծրագրերը, աշխատուժի մոբիլության ծրագրերը շատ հստակ են աշխատում։ Նույն Ֆրանսիայում առևտրի արդյունաբերական պալատները ունեն հատուկ կենտրոններ, որտեղ գործատուները իրենց շահույթի 0.1%-ը ներողություն, 0.5%-ը, եթե չեմ սխալվում, տարբեր հաշվարկներ կան, վճարում են վերապատրաստելու համար աշխատուժը, որտեղ վերջի վերջո դա այդ աշխատուժը իրենց է պետք։ Սակայն միաժամանակ սա դրական համարելով մենք պետք է հասկանանք, իսկ այն հատվածը, որը այդ ընթացքում աշխատանք պետք է գտնի, ինչպես մենք պետք է այս մարդկանց համար կոմպենսացնենք։ Այս համնահարցադրումը կատարվեց եւ մենք տեսնենք, թե ինչպիսի, ասենք, մոտեցումներ կամ արձագանքներ պետք է լինեն։ Այսինքն ամորտիզացիոն եւ կոմպենսացիոն մեխանիզմների մասին է խոսքը գնում, եւ այս դեպքում պետք է նույնպես լինի հստակ մոտեցումներ եւ հստակ ուրեմն քաղաքականություն։ Սա մեր մոտեցումն է եւ այդ մասին նաեւ հարց ու պատասխանի ժամանակ ներողություն օրենքի ներկայացման ժամանակ, ինչպես նաեւ ելույթում խոսեցինք, ինչպես նաեւ մի շարք այլ հիմնահարցեր կապված օրենքի հետ։ Մեկ առաջարկություններ եք կանենք։ Մի հատ թույլ փաստասեմ, կուզեմ դուք պատասխանեք, որովհետեւ հիմա տեսեք, մեր արտաքին պարտքը դարձավ արդեն 4.3 միլիարդ։ Ես էս փաստ ուզում եմ կապել, դա յուրաքանչյուր քաղաքացու վրա պարտք է իր մասնաբաժին ունի։ Գումարած սրան, եթե Հայաստանի բնակչությունը արտահոսում է փոքր մնացած բնակչի վրա, այս բեռը ավելի է շատան։ Այսինքն սա ֆիզիկապես է ավելանում մեր արտաքին պարտքը, ֆինանսական մեր վիճակը։ Պլյուս մարդկանց բացակայության բացակայելու պատճառով յուրաքանչյուրի բեռը կրկնակի ավելանում։ Այսինքն մեր յուրաքանչյուր աշխատող, եթե Հայաստանում մարդ աշխատելու է, ապա նա պետք է եւ այս պարտքը վճարի, եւ գնացածի համար վճարի, եւ եղածը վճարի։
Պարտքերը Թուրքիերը այնքան կարող է ծանրանան, պայթեն, որ դա կոլապս լինի, այսինքն ֆինանսապես երկիրը որևէ խնդիր այլևս չկարողանա։ Եվ սա այնպես չի, որ միշտ կարող է սա ձգել, ձգել ինչ որ պահ։ Սա կարող է մի պահ ուղակի քանդվի համակարգը։ Այստեղ ներողություն, ես մի բան ուղղակի ավելացնեմ, որ գումարները այս 18000-ի հետ կապված, դա այն գումարները չեն, որոնք մեծ չափով պակասեցնեն մեր պարտքական դեֆիցիտը։ Այսինքն դեֆիցիտի մեջ շարժ կատարեն, այսինքն սա ավելի շատ ուղղակի զուտ ծրագրային քաղաքական մտածումներ են իմ կարծիքով։ Պարոն Մանուկյանի հարցադրումները, ճիշտ ասած, ես եթե մենք սկսենք այդ հարցության վրա քննարկումները, ուրեմն գնումա գլոբալ երկրի սոցիալ-տնտեսական քաղաքականության, ոնց որ մենք այդպեսի խնդիր չենք դրել, ոչ էլ դրա համար մենք ժամանակ, ոչ էլ դրա համար ժամանակ ունենք։ Թեմատիկան այդպեսի չէ, բոլորը կապված է։ Մի րոպե, լրիվ ուրիշ թեմա է, հիմի մենք կոնկրետ դուք մեզ կոնկրետ խնդիր առաջադրեցիք, ասում եք գործազրկության նպաստ, ես բացատրում եմ, թե դա ինչ է, ինչի ենք բանանում, ինչով ենք մենք փոխանում։ Պարոն Շահիդյանի ասացի հետ կապված ասեմ, որ գործազրկության նպաստ ստանալը սոցիալական կարգավիճակի հետ բացարձակ կապ չունի։ Մի տարվա աշխատանքային ստաժ ունեցար եւ այդ պահին չաշխատեցիր, կարող ես գնալ գրանցվես, այդ ապահովական ստաժը քեզ թույլ տա, որ դու դառնաս նպաստառու։ Այսինքն կարող ես շատ լավ վիճակում եմ, լավ էլ բիզնես ունեմ եւ այլը, գնում եմ այդ պահին չեմ աշխատում, գրանցված չեմ աշխատող, ասում եմ ինձ 18000 քո ինչ կամ ո՞վ արդարաց։ Այսքան օրենսդրական բաց կա այստեղ։ Չէ, օրենսդրական բաց չկա։ Մենք ուղղակի գտնում ենք, որ այդ նպաստը այս պահին նպատակահարմար չի։ Մենք այդ գումարը, նույն 18000-ը, ոչ թե հիմի տարիս ենք 10.5 ամիս։ Մենք հաշվարկել ենք, որ մեր աշխատաշուկան իրանունացած հնարավորություններով 3 ամիսը, որ լրի բավարար է, որպեսզի մենք կարողանանք, որտեղ փոքր երկիր ենք, ամեն ինչ մեզ համար տեսանելի է։ Այդ 3 ամսվա ընթացքում, եթե իրոք թափուր աշխատատեղեր կա, այդ մարդկանց տեղավորենք աշխատակից։ Շատ բարի, բայց պարոն Մակարյանին եմ խնդրում, որպեսզի միանա մեր քննարկմանը, պարոն Մակարյան, ի վերջո ամբողջ հարցի լուծողները պիտի լինեն գործատուները, որտեղ ես հասկանում եմ, վերջնական արդյունքում խնդիրը գործազուրկներին աշխատանքով ապահովելն է։ Դուք որպես գործատուների հանրապետական միության նախագահ, ինչ հեռանկար եք տեսնում, այսինքն ավելանալու են իսկապես աշխատատեղերը Հայաստանում, որ մենք այդ գործազրկներին ապահովենք։ Ես ուզում եմ նախ խնդիրը կապել նվազագույն աշխատավարձի հետ, որտեղ դրանք տրամաբանորեն կապված են։ Երբ որ 32.5000 էր կամ նախկինում 25000 էր, ապա շատերը այդ 18000-ը ստանալով չունեին հետաքրություն աշխատելու, որտեղ երբ որ իրենք հանում են իրենց տրանսպորտային ծախսերը իրենց ընդմիջման համար, ծախսերը որ պիտի կատարեին աշխատանքի գնալով, իրենք տեսնում են, որ 18000 մաքուր գումար է մնում կամ միքիչ ավել, իրենք ասում են ավելովը չաշխատենք։ Հիմա մենք ունենք 45000 եւ ունենք հեռանկար, որ պիտի ավելացնենք։ Հետևաբար այդ տեսանկյունից հետաքրություն առաջանում, որ մենք պիտի մոտիվացնենք մարդկանց աշխատելը։ Մենք հաճախ ենք շատ զարմացել, որ մարդիկ նախընտրում են փողը ստանան չաշխատեն, երբ որ իրենք դեգրադանում են, հասարակությունից մեկուսանում են, առաջանում են տարբեր այլ վատ երևույթներ իրենց հոգեբանության մեջ եւ այլ եւ այլ։ Եվ ասեմ նաեւ ձեզ, որ նույն տարբեր ծրագրերը, որը պարոն Պետրոսյանը նշեց, մենք նաեւ մասնակցել ենք կամ իրականացրել ենք։ Պատկերացրեք, ծրագրեր են եղել, երբ որ նրանք ամիսներով ուսուցում են ստացել, նաև թոշակ են ստացել կրթական, հետո ավարտելուց հետո ոչինչ չեն արել, այդ ամբողջ ռեսուրսը կորել է, այսինքն իրենք մի բան, որ իրենց անվճար տրվել է, ասել են եկեք փորձենք ստանանք, էլի կամ ստանանք, ինչ է խանգարում, մեկը միևնույն մենք դրա համար ոչինչ չենք կորցնում։ Ուրեմն ես գտնում եմ, որ աշխատաշուկայի մարդկանց մոտիվացնելու տեսանկյունից այս մեխանիզմը կարող է դրական ազդեցություն ունենալ։ Ես նայում եմ զուտ ՇԿ-ի շուկայի տեսանկյունից, անկախ թե մենք ինչ սոցիալ-տնտեսական իրավիճակում ենք, նայում եմ զուտ գլոբալ առումով եւ գտնում եմ, որ մարդիկ պետք է աշխատեն։ Եվ եթե կա հնարավորությունը, որ իրենց ընդհանրը 3 ամսում տեղավորել, ընդ որում ես էսպեսի հաշվարկել եմ անում ինձ համար, որ պետական զբաղվածության գործակալությունը տարեկան մոտարապես 9-10000 աշխատատեղ է ամեն տարի լուծում իր միջին վիճակրությունով, ուրեմն գուցե իրենց հաշվարկը նաև այն տրամաբանության վրա է, որ ասենք այդ գումարի սահմաններում իրենք կարող են այդ խնդիրը լուծել, ներծծել այդ 9000 մարդը, որը պետք է ստանա, ասենք այդ գումարները։ Եվ վերջին մի կարևոր հանգամանք եւս նայենք տնտեսագիտական տեսանկյունից։ Երևան քաղաքում ամեն տարի միայն սննդամթերքի վրա ծախսվում է մոտարապես 1 միլիարդ դոլար գումար։ Հիմա այդ գումարը, որ իրենք այդ 9000 հոգին ստանում են նպաստ, ընդհանրապես կազմում է լավագույն դեպքում 5 միլիոն դոլար։ Դա անում են ընդհանրապես 0.5%-ը, իմ ասած 1 միլիարդը։ Այսինքն որպես փողի զանգված իրա դուրս գալը շուկայից էական ազդեցություն չունենալու տնտեսական առումով շուկայի ակտիվության վրա։ Մենք պետք է խնդրի նայենք մի քիչ այլ։ Եվ այս տեսանկյունից ես գտնում եմ, որ ես համաձայն եմ պարոն Մելքումյանի հետ, որ միանգամից գործեք կտրել իմաց չունի։ Հարկավոր է բծախնդիրն այլ, որտեղ կան մարդիկ, ես օրինակ բերեմ մի զավեշտական օրինակ, ես օրինակ գիտեմ, որ Խարբերտում կան մարդիկ, որոնք
թոքախտով կամ հիվանդներ հիվանդ են 13000 կամ ինչ որ այդ կարգի գումար են ստանում իրենց բժշկական դեղերի կամ օգնության համար եւ իրենք հաճախ չեն համաձայնվում բուժվել դեղերը նույնիսկ ստանում են բայց չեն օգտագործում որ շարունակեն այդ գումարը ստանալ իրենց կործանելով իրենց ընտանիքներն հետը այսինքն կան մարդիկ որոնք 3 օր կարող այդ գումարը իրենց համար շատ կենսական նշանակություն ունի։ Մի խոսքով սա պետք է ուշադիր այս մասը ուշադրության դարձնա։ Թափուր աշխատատեղերի մեծ մասը որպես կանոն լինում Երևանից դուրս մարզերում եւ մարդիկ չեն ուզում գնալ Երևանից դուրս մարզերում աշխատելու։ Հիմա գանք աշխատատեղերի խնդրին, ես դա եմ ուզում ասել։ Շատ լավ հարց տվեցիք եւ նաեւ այդ առումով ես պարոն Մանուկյանի վերած թվերի դերիվ համաձայն եմ։ Ես կարող եմ ասել, որ մեր երկրում բավականին միկրո եւ փոքր բիզնեսը վատ վիճակում է, ես ինքս եմ բազմաթիվ անգամ ասել։ Միկրոբիզնեսը պետք է հենց հանդիսանային մեխանիզմը, որով մենք պետք է փորձենք այդ վիճակից դուրս գալ եւ ավտոմատ աշխատատեղեր ստեղծել եւ նպաստելի պրոբլեմից դուրս գալ։ Դրա համար ես տարբեր պետական մարմինների հետ, տարբեր նախարարների զրուցել եմ, որ մենք գնանք նրան, որ միկրոբիզնեսը եւ ընտանեկան բիզնեսը ընդհանրապես հարկերից ազատել։ Մեր լոբինգի նաեւ արդյունքում հիմա մենք հասնենք նրան, որ շրջանառության մեջ ադրվել մի փաստաթուղթ, որ գոնե շրջանառության հարկը 3.5%-ից փոքր բիզնեսը իջեցվի ասենք 2%, չնայած հիմա կառավարությունը 2.5% տարբերակն է դրել։ Էլի մի բան։ Այսինքն մենք որոշակի մեխանիզմներ պետք է անպայման դնենք դրա տակ։ Եթե մենք զուգար այդ մեխանիզմները չենք դնում, ապա մենք իսկապես բոլոր բաները զրկելով մենք կտանենք ավելի վատացման։ Մենք պետք է զուգահեռ գնանք։ Հիմա եւ մենք նայում ենք այսպես, որ աշխատանքի սոցիալական արդեն իր տեսանկյունից ունեց, իր մանդատի մեջ ինքը դրել է իր սոցիալական մասը։ Էկոնոմիկայի նախարարությունը մյուս մասերը պետք է մյուս խնդիրները դնեն։ Մենք պետք է ներդաշնակ նայենք հարցին։ Կառավարություն որպես կառավարություն պետք է աշխատի իր բոլոր թիմերով։ Ուրեմն ասեմ, որ պարոն Մակարյանը բազմաթիվ հարցեր արձարծեց եւ տեղին են, բայց ասեմ հետեւյալը, այո, ուրեմն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ըստ իս ավելի շատ զբաղված է սոցիալական, բաշխողական խնդիրներ լուծելով, որոշակի նաեւ աշխատանք։ Եվ ոչ թե կտրելու։ Այո, հիմա իսկ եկա, ուրեմն պետք է դրա համար կա կառավարություն, որը պետք է համակարգի նրանց միասնական աշխատանքը եւ այդ գործիքները նրանք համատեղ եւ ուրեմն իրականություն դարձնեն։ Հիմա աշխատատեղերի մասով դուք ճիշտ ասեցիք, սրա մասին ես շատ եմ ասել, բարձր արտադրողական աշխատատեղեր, այսինքն Հայաստանի ապագան բանվորական աշխատանքները չեն միայն։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ Առաջի անգամ այս 14 թվականի բյուջետային ուղերձում կառավարությունը արձանագրել է ձևավորել բարձր արտադրողական աշխատ։ Հիմա տեսնենք արտադրողականությունը ինչքան է Հայաստանում։ Որևէ մեկը չի դարձրում կամ ուրեմն էլեմենտար բան, եթե ես ասեմ, դա կատաստրոֆիկ ցածր ցուցանիշներ են։ Արտադրության ոլորտում մենք ունենք 83000 աշխատող պաշտոնապես, եթե արտադրության համախառն արտադրանքը բաժանում եմ այդ 83000-ի վրա եւ վերում 1 օրվա կտրվածքով 100 ամերիկյան դոլարին համարժեք գումար։ Սա շատ ցածր մեկ գյուղատնտեսության ոլորտում, որտեղ 457000 մարդ է ներգրավված պաշտոնապես, ընդհանրապես կատաստրոֆիկ ցածր է, ամսական 450 ամերիկյան դոլարին համարժեք գումար։ Այս պայմաններում, երբ որ մենք դնում ենք, որ դուք ասում եք, թե մինիմալ աշխատավարձ իրենք, ուրեմն, եթե ցածր է, չեն ուզում աշխատեն, իսկ ով է ասել, որ բարձր, ուրեմն, պետք է ամենաբանվորական աշխատանքը դրանք կատարեն, դրա համար այս առումով աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը պետք է նախահարձակ լինի էկոնոմիկայի նախարարությանը, որպեսզի մեզանու միջավայր ձևավորի։ Դա մենք նայում ենք կառավարության ամբողջական ինչպես առանձնացնենք։ Այստեղ կան հարկային գործիքներ, ուրեմն գործարար միջավայրի բարելավման գործիքներ, տարօրինակ ինչ որ բաներ է ստացվում, տեսեք ինչ է ստացվել։ Ինչքան մենք գործարար եւ ներդրումային միջավայրը բարելավելու քայլեր ենք իրականացնում, այնքան ծրագրավորված կառավարությունը ներդրումներ հնա հարաբերակցությունը, այսինքն ներդրումների կշիռը համախառն ներքին արդյունքում ծրագրավորված իջեցնում է։ Վերջի 5 տարում 32%-ից իջել է 17-18%-ի։ Ինչ է սա նշանակում։ Այսինքն որքան բարելավում է միջավայրը, այնքան ներդրումները իջնում են։ Հիմա քիչ ներդրումներով բարձր արտադրողական աշխատատեղեր ընդհանրապես չեն ստեղծվում, որովհետև բարձր արտադրողական աշխատատեղերը մեծ ծախսեր են պահանջում։ Այս բոլոր գործիքների համախումբը ըստ էության գործադիրը չի կարողանում արդյունավետ համակցված ձևավորի։ Ես ստանում ենք, որովհետև հատվածային լուծումներ է տալիս։ Այսինքն եթե դու կարդինալ հիվանդություն ունես, փոքրիկ վիրուսները բուժելով արմատապես չի լուծվում։ Պամելկումյան, ես ուզում եմ մեծ հետից ներեցեք, անցում անեմ։ Անցում անեմ միանգամից նաև երկրորդ հարցի վերաբերյալ ձեր կարծիքը։ Իսկ գուցե կառավարության, հա, բարձրաստիճան պաշտոնյաների աշխատավարձը ցածր է եւ հենց այդ դրանով էլ պայմանավորված է ոչ արդյունավետ գործունեությունը։ Գիտեք, ես ասեմ, որովհետեւ եւ այս հարցին ինչի համար տպավորությունը, թե իրար հետ կապ չունեն երկու հարցերը, բայց ես գլրահոսով ես շարքային հեռուստատեսով լսում եմ։
18000 դրամ նպաստ այլևս չենք վճարել։ Հաջորդ օրը միացնում եմ հերոստատությունը։ Պետք է բարձրացնել պետական պաշտոնյաների եւ պատգամավորների աշխատավարձ։ Ասեմ, ուրեմն ընդհանրապես եկեք այսպես վերաբերվենք։ Մենք բոլորս պետք է կողմ լինենք պահանջարկի տոտալ համատարած խթանման, այսինքն բոլորի եկամուտները պետք է աճեն։ Գոտիները ձգելով, քիչ սասելով, բոլորի։ Հիմա ձեր ասած պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի նախագիծը, որ շրջանառվում է ազգային ժողովում, վերաբերում է 165000 անձանց։ Ընդհանրապես որևէ մեկը չի կարող դեմ լինել, որ 165000 մարդու աշխատավարձեր բարձրանան։ Խնդիրը համաչափության մեջ է, որքան է բարձրանում ղեկավար կազմի, այդ թվում պատգամավորներ, նախարարներ, փոխնախարարներ, որքան է բարձրանում ուսուցչի եւ մյուս բոլոր աշխատավարձերի գրադարանավարի, բարի պետական ասամբլեի մասնագետի, առաջատար մասնագետի աշխատ։ Եվ մենք տեսնում ենք, որ ուսուցիչների աշխատավարձը բարձրանում ընդամենը ռեալ 6-7000 դրամ։ Այմենք այս գործը, այս համաչափության, այս հարաբերակցությանն ենք դեմ, եւ ես կարծում եմ, ես համոզված եմ, դեռ մենք քննարկել ենք, դա չի քվեարկվել, դա քվեարկվելու է հաջորդ լիագումար նոյեմբերի 11-ին, ես կարծում եմ, այստեղ իմ ունեցած տեղեկատվությամբ որոշակի փոփոխություններ այնուամենայնիվ սպասվում են։ Ինչ վերաբերում է, ես կարճ ասեմ ու վերջացնեմ ասելիկս շրջանառության հարկին, իմ կողմից արդեն 6 ամիս առաջ շրջանառության հարկի իջեցման նախագիծ կա, նորից եմ մտցրել շրջանառության մեջ։ Դուք գիտեք, որ 1 տարի առաջ Բարգավաճ Հայաստանը նաև վարձով աշխատող չունեցող, ուրեմն ձեռնարկություններին հարկերից ընդհանրապես ազատելու, ուրեմն օրինագիծն է ներառել շրջանառության մեջ։ Պարմանուկյան, խնդրեմ, շատ կոնկրետ օրինակով ասեմ, աշխատավարձի բարձրացումը վերևներին կոռուպցիայի ավելի բարձր աստիճան է բերում։ Կոնկրետ օրինակ, դատավորները այսօր ստանում են Հայաստանում ամենաբարձր աշխատավարձը 1500-2000 դոլար, եւ այս բնակավարը ամենակոռումպացված համակարգերից մեկն է Հայաստանում։ Այսինքն աշխատավարձը, այդ ձեր ասած խնդիրը, արդարության եւ չի լուծում բացարձակ։ Ավելին ասեմ, այս աշխատավարձի այս բարձրացման ձևը կոռուպցիոն յուրահատուկ դրսևորում է։ Հիմա տեսեք, ես ասացի, որ հարկ չի հավաքվում, փոքր բիզնեսին խեղդում են ուղակի։ Մի օրինակ ասեմ, պարոն Մակարյանը հաստատ գիտի, այս նոր հաշվիչ դամարկային սարքեր, որ պարտադրում են ՀԴ-ները առնելու, նախնական գումարով 370000 դրամ է։ Այսինքն մի հատ աթոռ ունեցող Վարշավիրը 370000 դրամ պետք է տա պարտադրված առնի այդ ՀԴՄ-ի նոր սարքը, դա իր ամբողջ եկամուտն է տարեկան, որ օնլայն մտնի հարկային։ Այսինքն ստացվելու է այնպես, ներքևից կլպում ես, քերում ես կոպեկները, բարձրացնում ես վերևինի աշխատավարձը։ Այսինքն այս երկու աշխատավարձերի ներքևի սանդղակի, վերևի սանդղակի միջև տարբերությունը ավելանում է։ Պլյուս, սրա վտանգը ուրիշ տեղ է։ Ցանկացած աշխատավարձ, աշխատավարձի բարձրացում, սա տնտեսագիտական այբուբեն է, գնաճի է բերում։ Հիմա տեսեք, գնաճը այս աշխատավարձի բարձրացման պայմաններով բերելու է, վնասելու է ոչ թե նրանց, ում աշխատավարձ բարձրացել է, այն քասիբ թոշակառուին, որտեղ թոշակառուն ունեն 500000 թոշակառու, որոնք ստանում են, ասենք 30-40000 դրամ, նրանց աշխատավարձը թոշակ բարձանալու 3000 դրամով։ Տեսեք, 3000 դրամով բարձանալու է թոշակը, 10-15-20000 դրամով գնաճը։ Այսինքն այս մեր աշխատավարձի արդյունքը ու բարձրացումը 100000 ստացող պետական չինովնիկը դրատակ չի գնում ձեր ասացի, այսինքն ինքն ընկնում է, բոլորն են ընկնում, բայց սոցիալական 150000 սահմանին ու աշխատավարձ։ Ինչ է կտավերակումը դնում։ Այսինքն բացատրում եմ, բոլորին է ազդելու գնա, մինիստրից մինչև հավաքարար բոլորի վրա գնաճ ազդում է, բայց բերը ներքևի քիչ ստացողի վրա կրկնակի է լինում։ Այսինքն այդ 3000 դրամ ավելացածը կոմպենսացվելու է գնաճով, որը կարող է 3-4 անգամ լինել։ Այսինքն ստացվելու է սոցիալական լարվածություն ավելի ենք լարում, այս բարձր ներքին բարձր աշխատավարձի արանք ավելի ենք մեծացնում։ Այս դեպքում ի՞նչ նպատակ են հետապնդում։ Այս դեպքում ստացվում է եւ պատգամավոր նախարար այն ապարատը, որը շատ ված չի ապրում, որի մեծ մասը շատ լավ է ապրում, որի մասն էլ եւ կոռուպցիան հենց այս համակարգում է, պետական ապարատում է կոռուպցիան, թոշակառուն կոռուպցիոներ չի, ուսուցիչը կոռուպցիոներ չի բնականաբար։ Այսինքն դու կոռուպցիոներ համակարգին մի հատ էլեսնում այդ տարբերությունը մեծացնելով եւ գնաճարում խեղդում։ Մնացեք թող ավելի խորանա կոռուպցիան, ասեք, խնդրեմ, ապարատը դա։ Ես ճիշտ ասած չէի ուզենա, որ մենք հենց աշխատավարձի բարձրացումից ուղղակի խոսենք, այնտեղ օրենքների փաթեթը ներկայացրել, որը համակարգի ներդրման մասին, այսինքն միասնական վերից վար արդարացի նոր համակարգ, պետական համակարգի այդպեսի բան չի եղել, որ բոլորն էին պահանջում, ասում էին միասնական համակարգ։ Հիմի բերվելա, մենք այս թեման մի կողմ ենք դրել, այնտեղ աշխատավարձի բարձրացում տինի կենտրոնացել ենք, սևեռվել ենք դրա վրա։ Տեսեք, ես հիմի անդրադառնամ բարձրացումներին, պարոն Մելքոյանը ճիշտ ասաց, 165000 մարդու մասին է խոսքը, 165000 պետական պաշտոնյայի։ Նույն մենք օրենք ունենք, որով կարգավորվում է բարձրաշտամ պետական պաշտոն, օրենսդրի դատական գործադիր իշխանության այդ պաշտոնները զբաղեցնողների 2004 թվականից
աշխատավարձի բարձրացում չի եղել։ 2004 ես իմ օրինակն եմ վերում, ես փոխնախարար եմ, ստացել եմ 150 000 դրամ 2004 թվականին։ Ես այսօր շարունակում եմ ստանալ 150 000 դրամ։ Այսինքն մենք ի սկզբանե մեր մեջ նստած է հետևյալ կանխավարկածը. Եթե բարձր պաշտոնյաս ունեմ, գողես, ավազակես, կամ պետքա դիրքդ օգտագործես, որպեսզի դու լավ ապրես։ Ամբողջ աշխարհում կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն բաներից մեկը համարվում է գործոններից մեկը, համարվում է աշխատավարձը, որ դուք դիկա, ինչի ենք մենք սանում ես գող տեսնում։ Պարոն Պետրոսյան, այդ կամ մեղավորը, տեսեք, մի ուրիշ ցուցանիշ, մենք շատ կարևոր ցուցանիշ։ Ուրեմն ամբողջ աշխարհում շատ կարևոր ցուցանիշ է նաև հնայի ստեղծման մեջ հանրային ծառայությունների վարչատրության չափը։ Ուրեմն երկիրկա 20%, 10%, 8%, 15% Հայաստանի Հանրապետությունում 1.8% է կազմում հնայի մեջ պետ հանրային ծառայությունների վարչատրությունը, այսինքն ստացվում է, որ պետական չինովնիկը կառավարման ապարատի մյուս պետական աշխատողը հնա ստեղծելու մեջ որևէ բան չի մատուցում, կամ եթե մատուցում է, ուրեմն ինքը չի վարչատրվում իր կատարածին համարժեք, այս սա զավեշտ է։ Հետո նույն բոլոր նաև աշխարհի խոշորագույն երկրները, էքսպերտները, ով որ մտնում է, առաջի խնդիրը որտեղ դրվում է ռեֆորմների այդ պաշտոնյաների մասով, ասում են, այս մարդուն հենց արեք, որ գողություն չանի, որ ավազակություն չանի։ Ես հիմա մենք գնացել ենք, չնամացել ենք սերվերին, հակադարձ Մարտիրոսյանի ճուտ է, չէ, ես կարճ, պարոն Մերջան, որտեղ շատ նախադասություն եմ ասում։ Ուրեմն ասեմ, վերջին տվյալներով, միջև այս օրենսդրական, ուրեմն պետական հատվածի աշխատավարձերը աճել են 2%-ով, իսկ մասնավոր հատվածում աճել են 6%-ով, այսինքն պետական հատվածում միջին աշխատավարձը Հայաստանում 125,000 դրամ է, մասնավոր հատվածում 180,000, սակայն գալիս ենք հիմնական հարցին, պետական կառավարման համակարգը որքանով է արդյունավետ կառավարում, եւ եթե այս համակարգը չլինի, այլ ուրիշ գործիքներ լինեն, այս սա մենք պետք է կառավարենք, լավ կառավարելու համար նաեւ այդ պայմանը պետք է ապահովենք, մենք ուզում ենք աշխատ ներողություն, այսինքն աշխատ չինովնիկով ասա, որ աշխատ, չէ, այսինքն մենք իվերուստ ընդունում ենք, մենք միջև հիմա ընդունել ենք, որ այն պայմանները, որ եղել են պետական կառավարիչների համար, այնպիսին են, որ մենք պետք է անարդյունավետ կառավարենք, հա, փաստը դուրս է գալի, որ չէ, ես ասում եմ գործոն լավ կառավարելու, լավ ծառայություն մատուցելու գործոն, շատ բան, պարոն Պետրոսյան, ցույց տալ մյուս բանախոսներին արտահայտվել, մեզ շատ քիչ ժամանակ է մնացել, այստեղից սկսենք ու գանք պարոն Մակարյան, ինձ 1 րոպե վերջում ապա անպայման խնդրեմ պարոն Մարտիրոսյան, ձեր կարծիքը հավես էս բարձրացումների հետ կապված, որ դա ձեր գործընկերներին, ձեր գործընկերներին էլ է առնչվում, որ դեպի այս աշխատավարձը պետք է բարձրանա, ցանկանայի հենց ձեր առաջ քաշած հարցը պատասխանել, ինչու 18000-ի կրճատում եւ բարձրացում բարձրացան, որտեւ Հայաստանում մեր քաղաքացիները բոլորը ծույլ են, ոչ մեկ չի ուզում աշխատի, պարոն Մակարյան, չգիտես ինչու միշտ մի քանի վատ օրինակը բերվում է իշխանության կողմից, ցավում եմ, որ դուք եք միացակ, որ մի քանի հիվանդ կան, որ կարողա չեն ուզում բուժվել, այտես չէ, դուք եք ասել, ո՞վ է պարոն Մակարյան, մակարակը, ես ասում եմ, որ մեր բնակիչները զարգացնում եք ձեր, որ մեր քաղաքացիները աշխատել սիրող մարդիկ են, ո՞վ է ասել, հնարավորություն չի տրվում, դա մեկ, երկրորդ, մենք մեր պարտականությունները չենք կատարում, Հայաստանում քաղաքացիները աշխատել չեն սիրում, սիրում են մենակ աշխատել բարձրաստիճան պաշտոնատար անձին, դա է պատճառը, որ 18000-ը կտրում են, մնացածին փորձում են բարձրացնել, այն որ այդ քաղ ծառայողների, պետական ծառայողների այդ 165000-ի այն ոչ բարձրաստիճան հատվածի, որ առանձին օրենքով է կարգավորվում, ճիշտ եք ասում, նրանց աշխատավարձը պետք է բարձրացվի, միանշանակ ես դրան կողմ եմ, որովհետև իրենք եւս մեր մնացած քաղաքացիների նման խնդիրների առջև են կանում, այն որ կառավարման համակարգում կան իսկապես բարձրաստիճան պաշտոնատար անձաստում այդ թվում պատգամավորների, մարդիկ, որոնք աշխատավարձի հաշվին են ապրում, դա ես գիտեմ իմ նախորդ փորձով, դրա համար կա տարբերակ, որը ես դեռևս նախորդ գումարման ազգային ժողովում առաջարկել էի, այն բարձրաստիճան պաշտոնատար անձիկ, իսկ դրանք այդ անձիկ պարտադիր եկամուտների հայտարարագիր են ներկայացնում նախորդ տարվա, եթե իրենց մոտ կա որոշակի եկամտային բազա, ես ասում եի այդ ժամանակ, որ $20,000, եթե տարեկան ինքը ցույց է տալ, որ $20,000 եկամուտ ունի, ինքը բարձր աշխատավարձից չի օգտվում, այն ծառայողը, որը չունի այլ եկամտային աղբյուր, որը չունի բաժնե տոմսեր, բաժնե մասեր, չգիտեմ, շքեղ ինչ-որ առանձնատներ եւ այլն, ինքը պետք է ստանա այդ բարձր աշխատավարձը, որովհետև իր աշխատանքը պետք է գնահատվի։ Իսկ դուք ուզում եք պրոֆեսիոնալ պաշտոնյաների աշխատավարձը բարձրանա, բիզնեսմեն պաշտոնյաների աշխատավարձը։ Նաև այլ խնդիր է կա, պլյուս ուրիշ խնդիր կա։ Սեփականատեր պաշտոնյաների։ Հասկացա։ Բիզնեսը կա, նա չէ, ամեն ինչ էլ կա։
Հիմա երկրորդ խնդիրը կա այստեղ։ Մենք աշխատավարձ ենք բարձրացում, հատկապես նաև ընտրովի պաշտոններում, այն դեպքում, երբ որ երկրում չկա ընտրական մեխանիզմ։ Եվ քաղաքացին ասում է, ես այդ մարդուն չեմ ընտրել, ինքը իմ շահը չի պաշտպանում, ես ինչի՞ պետք է փոխարեն աշխատավարձ տամ իրեն։ Քաղաքացիները մի մասն են ասում, պարոն։ Քաղաքացիների մեծամասնությունը ոչ ընդհանրացնեմ։ Եթե ես համենեմ ոչինչ, մեծամասնությունը դա է ասում, ինչու ես պետք է իմ շահերը չպաշտպանողին վճարեմ։ Նաև այս խնդիրը կա։ Պարոն Պետրոսյանը մեկ այլ հանգամանքի մասին է խոսում։ Ես համաձայն եմ բարձրացնել, բայց մենք գիտենք, որ այսօր աշխատավարձ կներեք աշխատատեղը պետական կառավարման համակարգում ստեղծան դարել է կուսակցական նվիրաբերություն։ Աշխատանքի դիմաց կուսակցական տալիս են որևէ պաշտոն։ Եվ մենք գիտենք, որ ամբողջ կառավարման համակարգը ստեղծան կուսակցականացված է։ Այս խնդիրն էլ կա, այնպես չէ, որ մեր քաղաքացիները չեն ուզում իրենց բարեկամներին կառավարել։ Ով ասեց։ Ես լուծումներ ասեմ, եթե կարելի համակարգը վերջում ասեք, ինքը լրիվ մասին։ Պարոն Մարտիրոսյան, բանը մեր ժամը։ Բայց պարոն Բադալյանը ինքը ասաց, որ բոլոր կուսակցությունները իշխանական հասկացան ձեր մտածումը, պարոն Մարտիրոսյան, խնդրեմ, ձեր տեսակետը այս ինչի՞ է վերաբերյալ կառավարման ավելի արդյունավետ մեխանիզմներ թե ոչ։ Ըստ էության այստեղ կա մի շատ կարևոր խնդիր, որովհետև հասարակական ուշադրությունը կարծես թե իսկապես բևեռված է այն սանդղակի վրա, որը վերաբերվում է ուրեմն Բարձր Պաշտոնյաներին, հա, եւ իսկ օրենքը ինքնստինքյան ամբողջությամբ առնդրադարձ է կատարում եւ վերաբերում է նաեւ իսկապես 160,000 պետական աշխատողների, պետական ծառայողների, որը իսկապես կարևոր խնդիր է, որովհետեւ 160,000 մարդ նրանք մեր քաղաքացիներն են եւ այստեղ շատ լուրջ հարց կա։ Երբ որ մենք խոսում ենք կոմպենսացիոն մեխանիզմների մասին, այսինքն երբ օրինակ երկիր կուսակցությունը զբաղվածության մասին օրենքի հետ կապված գործազուրկների 18,000-ի կոմպենսացիոն կամ ամորտիզացիոն մեխանիզմների մասին էր խոսում, մենք խոսում ենք համալիր մոտեցման վերաբերյալ։ Հիմա տվյալ դեպքում, այս դեպքում մենք ունենք կարծես թե օրենքի մի քանի հիմքեր, մի քանի հատվածներ։ Սա 160,000-ն է, որը աշխատավարձները հասկանալի է, որ դրական է, որ բարձրանում է, որովհետև սրանք քաղ ծառայողներ են, որոնք իսկապես վաղուց աշխատավարձը չի բարձրացել այս ընթացքում եւ ինֆլացիա եղել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այն համակարգն է, որը ձևավորվում է իսկ աշխարի բոլոր երկրներում, այդ համակարգը ըստ գրադացիայի պետք է ձևավորվի, որովհետեւ մենք ամբողջական մոտեցում պետք է ցուցաբերենք փոխկապակցելով օրենքի շրջանակներում, եւ իհարկե այն հատվածն է, որը վերաբերվում է արդեն պաշտոնյաների աշխատավարձին։ Այս տեսանկյունից դիտարկելով օրենքը, ես հասկանում եմ, որ հասարակության մեջ կա քննարկելու խնդիրներ եւ տարբեր մոտեցումներ կան, բայց օրենքը ամբողջությամբ վերաբերում է մի հսկայական զանգվածի, որոնք իսկապես որոնց աշխատավարձը պետք է բարձրացվեր, որոնց աշխատավարձը իսկապես պետք է բարձրացվեր, բայց այստեղ մի կարևոր խնդիր կա, որը իհարկե սոցիալ-նախարարության խնդիրը չի եւ որի մասին այսօր խոսեցինք, մենք այդ մասին նաեւ ասել ենք ուրեմն դահլիճում, դա հոգեբանական ազդեցությունն է գնաճի վրա, որովհետև գաղտնիք չէ, որ կան նաև բիզնեսմեններ, կան մարդիկ, որոնք այս ժամանակահատվածում կարող են եւ զուտ հոգեբանորեն, զուտ անցնելով, որ կարող է հնարավորություն ստեղծել, սա արդեն ուրիշ խնդիր է, սա մենք պետք է մտածենք, իսկ ինչպես զսպել սա, իսկ ինչպիսի մեխանիզմներ պետք է լինեն։ Այդ մասին մենք հարցադրումը կատարել ենք, այսօր մտածում ենք, ուղղակի դա բավականաչափ բարդ մեխանիզմ է լինելու, տնտեսագետների հետ միգուցե դա պետք է քննարկենք։ Դեռևս իսկապես օրենքը չի քվեարկվել եւ ժամանակահատված սրա վրա կա։ Ահա այլ գնաճի հետ կապված մենք պետք է հասկանանք ինչ անել, որպեսզի կարողանանք մեղմել, հա, այս հիմնահարցը։ Մի կողմից կա իհարկե տնտեսական իրավիճակ, բայց մյուս կողմից կա նաև հոգեբանական ազդեցություն, ներողություն, այստեղ մենք պետք է մտածենք։ Պարոն Մակարյան, ձեր տեսակետը, որտեղ ձեզ կարծեք թե որևէ կերպ չի առնչվելու այդ։ Չէ, առնչվում է, ասեմ ինչով է առնչվում։ Ես համաձայն եմ, որ գնաճ տեղի կունենա, բայց նաև կա մյուս ֆակտորը դրական, որ ինքը կարող է մուլտիպլիկատիկ առումով գրոհնակությունը բարձրացնի հասարակության մեջ, որտեղ 160,000-ը մեր այսօրվա յուղական համակները չհաշված ամբողջ աշխատուժի 30%-ն է։ Այսինքն 30% եթե զինվում է նոր հնարավորություններով առևտրի առումով։ Սա դրական է։ Ուրիշ բան, որ մեր կառավարությունը շատ փաստողումներ է արել եւ բավականին ժամանակ է գործել։ Եվ այդ գումարի մի մասը, ելի մասած այդ 1 միլիարդը, եթե տրամաբանությանն այն պիտի գնա օլիգարխների կամ խոշոր առևտրային կենտրոնների գրպանը, որը որ այդ մարդկանց գրպանների աշխատավարձը բարձրանալով պիտի իրենք ավելի ասեն գնողնակություն բարձրացնեն։ Այստեղ կարևորը նաեւ հետեւյալ հանգամանքը, որ ես չեմ ուզում թացը չորի այդ ոնց ասած խառնել։ Մի քանի 100 մարդիկ կան, որոնք որ կարող է, ասենք իրենց վարկագծով կոռումպացված են, կասկածել են եւ այլն։ Ես գիտեմ, որ ազգային ժողովի որակը չի փոխվելու, եթե նա աշխատավոր նույնիսկ 10 անգամ վարձացնենք։ Հարցը դրանում չի, ներկա վիճակը մենք գիտենք եւ այլն եւ այլն։ Խոսքը նրա մասն է, որ բոլոր դեպքերում մարդիկ, որոնք որ գնաճի, էներգակիների թանկացման պատճառով չունեն այլ եկամուտներ, մենք պետք է նայենք, որ ահագին ազնիվ մարդիկ են աշխատում նաեւ պետական համակարգում,
եւ իրենք պետք է աշխատեն։ Բայց միաժամանակ ես նաեւ ասել եմ ու ուրախ եմ, որ կառավարությունը մյուս տարվա համար նախատեսել է, որ պետական մարմինները վերածվել են զբաղվածության կենտրոնների։ Այո, համաձայն եմ, բերել այնքան մարդ են լծրել, ուրճացրել, նաեւ քաղաքական հենքի վրա, որ դրա կարիքը չկա։ Հիմա եկել է ժամանակը, որ իրոք ֆիլտրել է պետք։ Պետք է սկզբունքային մոտեցում լինել, քաղաքական խնդիրներ մի կողմ, պրոֆեսիոնալիզմի վրա կառուցված մոդելով, ընտրել պրոֆեսիոնալ թիմ, որովհետև հակառակ դեպքում այսպիսի սահմանափակ խղճուկ բյուջեներով, որով մենք ամեն տարի համարյաթե ընդունում ենք, կամ ուզում ենք ել ընդունենք, մենք մեծ քայլերով չենք կարող առաջ գնալ։ Մակարյան, գործազրկների թիվը չի ավելացնելու դա։ Կա այդ կարծիքը, որ պետական ապարատը իսկապես ուրճացված է։ Հիմա դուք ասում եք օպտիմալացնենք, դա նաև կբերի եկամուտ։ Բայց ես ուրիշ օրինակ վերեմ, օրինակ նույն կանանց ձեռնարկատիրության ավելորդ մեվրության ցույց են տվել, որ կին ձեռնարկատերերի բավականին մասը նախկին պետական աշխատողներ են եղել, որոնք թողնելով համակարգ, ունենալով օրենքներ, գրագիտություն, իրենք սիրով որոշել են իրենց բիզնեսը զբաղվել։ Ինչ են կարծում, որ այդ մարդիկ անհետ կորելու են, նրանք ունեն բավականին գրագիտություն, օրենքների իմացություն, և կարող են շատ հեշտությամբ ավելի նպատակների մասին։ Համակարգային խնդիր, համակարգային խնդիր։ Ես համաձայն եմ, որ սա կարող է եւ վերի շուկայի ակտիվացման, այսինքն պահանջարկի ավելացման, բայց ես նաեւ երկրորդ հիմնախնդիրը կա, որը նաեւ Արտասամանյան երկրների փորձն է ցույց տալիս, երբ Ռեյգանի ժամանակ սկսվեց ապարատի որոշակի կրճատում, մինչև այդ ստեղծվել էր արդեն այս մարդկանց բիզնես ձևավորելու, աշխատանքի տեղավորելու մեխանիզմներ։ Այսինքն եթե մենք իսկապես նայում ենք պետական համակարգին, որտեղ ես հերոյ եմ կարծիքին, որ ասելով, որ բոլորը իհարկե կոռումպացված են, բնականաբար հսկայական քանակով մարդիկ են, որոնք հստակ աշխատում են, մենք պետք է կարողանանք իսկապես տեսնել, իսկ ինչ հնարավորություններ ենք ստեղծում այն մարդկանց համար, որոնք փորձում են գնալ բիզնեսի ոլորտ, որովհետև այնտեղ իսկապես աշխատավարձը բարձր է։ Այսինքն այս անհամապատասխանությունը կա, եւ այս պատճառով նաեւ պետական համակարգից լավագույն մասնագետները, շատ լավագույն մասնագետներ գնում են մի շարք վարչություններում, նախարարություններում, հատուկ մասնագիտական ունակություններ պահանջող պաշտոնների համար մրցույթների դեպքում շատ քիչ մարդ է լինում, որովհետև այնտեղ նրանք մի քանի անգամ ավել են վաստակում։ Այս ձևով մենք ինչ որ ձևով պետք է կարողանանք հասկանալ մասնագետներին։ Հսկապես ժամանակ։ Ուրեմն մարդիկ շատ հասարակ, պարզ մարդկային ցանկություն ունեն։ Նայում են ղեկավար կազմին, ազգային ժողով, կառավարություն եւ այլ եւ ասում են. մենք ձեզանից ուզում ենք դուք խաղի արդար ազնիվ կանոններ ձևավորեք, որի շրջանակներում մենք միգուցե ոչ շատ լավ, բայց միջինի սահմաններում կարող ենք ապրել։ Սա է ակնկալիքը եւ իհարկե ցանկացած բարձրացում միայն դա պահանջարկ է խթանում, բայց նորից եմ ասում, սա գալիս է ընդհանուր համակարգի նկատմամբ որոշակի անվստահությունից։ Եվ դա բնական է, պարոն Մելքումյան, որովհետև օրենքի եւ դրա, այսպես ասած, դրական ազդեցությունների մասին խոսելու փոխարեն Գալուս Սահակյանը հայտարարեց, որ ինքը չունի այդ գումարի կարիքը, պարզապես դա Հայաստանի հեղինակության մասին խոսի, եթե ինքը եւ իր գործընկերները բարձր աշխատավարձ ստանան։ Սա բնականաբար շարքային քաղաքացու համար տարակուսելի հայտարարություն է։ Պարոն Մելքումյան, ասեք, լուծումներ եմ ասում, միայն եւ շատ հստակ է, որը իրապես կբերի ռեալ կոնկրետ աշխատավարձի բարձրացման։ Ստվեր 40-ից 60% ստվերը, եթե կես անգամ բերում ես հարկային դաշտ, կրկնակի երկու անգամ աշխատավարձ բար։ Մի քանի նախարարի միայն բերես հարկային դաշտ, այն գումարը, որ պետք է մեկ տարվա 100 միլիոն դոլար այն մոտավորապես այս աշխատավարձի բարձրացում եկող տարվա համար։ Այդ մի խնդիրը կլուծվի։ Կոռուպցիա։ 5 տարվա ընթացքում Հայաստանի պետական կոռուպցիոն ռեյտինգը 52%-ից հասել է 74%-ի։ Այսինքն այդ ամբողջ համակարգը կոռուպցիայի մեջ թաղված է վերից վար։ Ստվերն էլ ոչ թե առանձին, այլ հենց ամբողջ բյուջեն ստվերի մեջ է։ Մյուսը, պետական ապարատ, որ 2-3 անգամ ուրճացվեց այս ամբողջ տարիների ընթացքում, այնքան պաշտոններ, այնքան անիմաստ բաներ են ստեղծվել, որ փող են տանում, պետ բյուջեից տանում են։ Պետ բյուջեից Երևանի ասֆալտի համար 3.3 միլիարդ դրամ է նախատեսած, ինչի համար։ Ով ատեսյոր պետ բյուջեն իմ գրած գումարը, բոլորի հավաքած գումարը, տանի Երևանի ասֆալտի ճաքերը լցնի, արդյոք ամնալավ միջոցն է։ Եվ վերջինը, դա սա կոնցեպցիա է, աշխատավարձը փող հավաքել է բյուջեն, կոնցեպցիա է քաղաքական։ Ինչ է պետք ընդհանրապես անել, պահպանել, փայփայել բիզնեսին, նրան տալ աշխատելու հնարավորություն, ինքը կտա եւ արտադրանք, եւ իրեն կպա, եւ բյուջե կլցնի։ Պարզ թվաբանություն է պետք, ամբողջ աշխարհը գնացել է իր ճանապարհ, հարկերը քչացրեք, հարկատուների քանակը մեծացրեք, մեր մոտ հակառակն է, քերթում են ներքևին, վերևիններ հարկային դաշտում չէ, սրանք լուծումներ են, մեզ մոտ փոքր բիզնեսից կապիտալը գնում է խոշորի ձեռքը, որոնք հստակ կարող են հնարավորություն ստեղծել աշխատավարձ բարձրացնելու հնգապատիկ, տասնապատիկ անգամ, իսկ աշխատավարձ բարձրացնել իհարկե շատ լավ բան է, բայց մենք դեմ ենք այսպիսի կոռուպցիոն համակարգով, կոռուպցիոն ռիսկերով լեցում եւ ջայլամի նման մոռանալ, թե ինչ է կատարվում վերևներում հարկային դաշտում, բարձրացնել աշխատավարձ։ Այդպես բան չի նա։ Ասենք, բավարարչապես այն
այն պատճառաբանությունը, որ բերվել է կոռուպցիայի դեմ պայքարի հիմնավորումով, չի կարող իրեն արդարացնել, որովհետև կոռուպցիայի դեմ պայքարը ոչ միայն աշխատավարձերի բարձրացումն է, այլև պատժելության ինստիտուտի ներդրումը։ Հենց նույն այդ 18,000-ների հետ կապված ասացին, որ աննպատակայինն է ուղղվել։ Որևէ մեկը պատժվել է, ոչ մեկ չասեց, որտեվ չեն պատժվել։ Պարոն Պետրոսյանն էլ թույլ տամ արձագանքի մեկ նախադասության ավարտենք հավասարակշռությունը պահելու համար։ Ես ասեմ հետևյալը, նախ մի կես խոսքով էլի կապը գործազրկության նպաստ աշխատավարձ, եթե այնտեղ մենք մի միլիարդի մասին ենք խոսում, որը ներքին վերաբաշխում պետք է անենք, որ ասում ենք գնում աշխատավարձերի բարձրացումը, այնտեղ խոսքը վերաբերում է մի քանի տասնյակ միլիարդների, որ երբեք սրանք իրար հետ չեն կարող կապ ունենալ։ Սա մեկ, սա բացառենք, որ այսուհետ շարգվեց խնդիրը։ Երկրորդ, աշխատավարձեր, ես բարձր պաշտոնյաների աշխատավարձերի մասին չեմ ասում, ես ասում եմ միջին պաշտոնյաների մասին։ Պարոն Մերկոնյան, պարոն Շահգրյանն ասեց, ուրեմն մենք այսօր ունենք նախարարությունում իր վարչության պետերի, բաժնի պետերի թափուր հաստիկներ, որ երկար ժամանակ չեն կարող համալրել, որովհետև լավ իրավաբանը, լավ տնտեսագետը ուղղակի չի մոտենում, նա գնում է մասնավոր, որովհետև տարբերությունը 50% է կազմում մոտավորապես։ Ես ասացի 120,000, 180,000։ Այո, պարոն Մերկոյանը ասեց այդ թիվը։ Այս պայմաններում, եթե մենք ակնկալում ենք, որ որակյալ դու աշխատուժ կներգրավես պետական ծառայության համակարգ եւ որակյալ ծառայություն կմատուցես, սա արդեն ֆիքսած մանա, մանից դուրս է տրամաբանում։ Եվ ամենակարևորը, ես այս ամբողջի մեջ էլ եմ ասում, այս աշխատավարձերի բարձրացումը կարևորելով եւ այլն, նորից ուզում եմ անդրադառնալ, որ մենք աշխատավարձերի այս օրենքի փաթեթով ուզում ենք միասնական համակարգ ստեղծենք։ Այդ ձեր ասած բոլոր կոռուպցիոն ռիսկերը, չգիտեմ, իր ձևախեղումները, աշխատավարձի կառուցվածքի, մյուսի եւ այլը, փորձ է արվում վարիցվել միասնական արդարացի համակարգ ձևավորել։ Մենք կարող ենք կասկածի տակ դնել ամեն ինչ, չհավատալ եւ այլը, բայց կարծում եմ ճանապարհը ես եմ, մենք ճիշտ ճանապարհով ենք։ Դաշքներ սա տերում է։ Շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ, որ անկեղծ եք ձեր տեսակետների մեջ։ Խնդիրը իրականում իսկապես համակարգային է, այսօր մեր ժամանակը թույլ տվեց մեզ քննարկել ընդամենը համակարգի երկու փոքրիկ դրվակ։ Սա ճանապարհ հաղորդաշարն էր, միացեք մեր քննարկումներին յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:30 առայժմ։